Մեզ մոտ միշտ գործում է 10% գումարի վերադարձ։ Վիվարո, քո կազինո։ Բարև ձեզ, ես Ալբարտ Մգրճյան եմ, Մարտի քաղաքի բնակիչ եմ։ Մի խնդրանքով եկել եմ դիմում եմ ձեզ, Սիրելի Շամշյան, Աշկելի կառավարություն։ Երեխաս 4 ամիս է արդեն Ռուսաստանի Դաշնությունում է գտնվում, սոված տուն անբնակելի վայրի առանց սնունդի և այլ առանց աշխատանքի։ Չեն թույլատրել ոչ ուտելը, ոչ աշխատելը, ոչ մի բան, գրանցում չունիս, հայ քաղաքացիս իրավունք չունի։ Իմի որդիս գազելով եկել են, Ռուսաստանի Դաշնությունից բաց են թողել, եկել են Վրաստանի գոտում կանգնած են, չեն թույլատրել ոչ եսկում, ոչ ենկում։ Մի սոված ծարավ, 5-րդ օրն է, 6-ը անձել, 3-ին, 3 տղամարդ, որից 1-ինը շատ խիստ առողջական խնդիր ունի, 3 Վրաստանից 2 անգամ եկել են իրենց օգնություն են ցույց տվել շտաբօգնությունով, հիմա խնդրում ենք ձեր օգնությունը, միջնորդությունը, սիրելի կառավարություն, խնդրում ենք, վերջը հայ ենք, բոլորս էլ հայ ենք, մարդ ենք, ծնող ենք, օգնեք ինչ-որ բանով երեխեքս տուն վերադառնա, աղաչում եմ։